Էրդողան Թուրքիա այսպես կողմսաստան հարաբերություն և Էրդողան նոր Թուրքիա արևմուտք հարաբերությունը։ Իհարկե որոշակի փոփոխություններ կլինեն նախորդ։ Մենք պետք է խոսենք, այսպես թե անպես մենք պետք է խոսենք հաղթանակած Էրդողանի մասին։ Հաղթանակած Էրդողանի մասին ստացված հրաշալի փոփոխից հետո և արդեն իրավականորեն ամրագրված հաղթանակած Էրդողանի մասին Թուրքիայում։ Իհարկե արդեն որոշակի շեշտադրումներ կլինեն ուժային երթևեկությունների հետ հարաբերություններում։ Կտրուկ փոփոխություններ իհարկե սպասել չեմ կարծում նրանց հետ հարաբերությունները, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, բայց որոշակի շեշտադրումների փոփոխություն, որոշակի դիրքորոշումների հստակեցում անխոսքից կնկատի։ Ինչ եմ ասում, կտրուկ փոփոխությունը չեմ ունի, որովհետև դեռևս Թուրքիան ունի լուծված խնդիրներ ներսում, Թուրքիան ունի լուծված խնդիրներ իր հարակից տարածաշրջաններում և այս երկրների հետ հարաբերությունների վատթարացումը միայն ի վնաս կաշխատի են ծրագրերին, որոնք որ փոխում էի կատարած են Թուրքիան տարածաշրջան։ Այս կտրուկ փոփոխություններ նրանց հետ հարաբերություններում չեն լինի, արդեն մեսիջներ կան, որ Թրամփն է ողջունել և այլ, բայց որոշակի ակտիվություն հատկապես դա նկատվեց հենց, ես արդեն նշեցի հրաշալիության փորձից հետո չհաջողված, նման անկախատեսելի, հա, այսինքն ինքնուրույն գործողություններ վարկագից մենք կնկատենք Թուրքիայի կողմից։ Չի կարող Թուրքիան անտարբեր մնալ այն, ինչ տեղի ունենում Սիրիայում, հատկապես քրդական հատվածներում։ Դա չի կարող ուղղակի։ Իսկ սահմանական բարոփոխումներն անցած և նախագահականի կառավարման մոդելի կողմ կիրառած այդ ամբողջ ռեսուրսով, հաղթանակած ասեցի ռեսուրսով, Էրդողանը չի կարող անտարբեր մնալ հենց Սիրիայում և Իրաքում քրդերի հետ կապված գործողություններին։ Այնպես որ մենք կնկատենք մոտ ապագայում ակտիվություն։ Ռուսաստանի հետ կարծում եմ հարաբերությունները այս պահին դեռևս այդ կայլի բերումներով չեն ընթանա։ Կփորձեմ ֆիքսել այն, ինչ որ ունեմ։ Այսինքն ճիշտ է, որոշակի լարվածություն կա, հատկապես իրական հակամարտության հետ կապված, բայց ակնհայտ էր, որ վերջին ժամանակաշրջանում նկատում ես դիրքերի համաձայնեցվածություն, գործողությունների համաձայնեցվածություն և դա նաև ֆիքսվեց հենց այն երախոմ հարաբերություններում և հանդիպումներում, որ տեղի ունենում Անկարա, Մոսկվա, Թեհրան այդ ձևաչափով։ Եվ այստեղ իհարկե որոշակի համաձայնեցվածություն կա և դա կպահպանվի նաև Սիրիայում։ Չնայած այս հրթիռակոծությունը, որը ըստեղության Թուրքիան ողջունել է, սա Ամերիկյան Միացյալ Նահանգների կողմից իրականացված, բայց հատկապես Սիրիայի ներսում ցամաքային գործողությունների տեսքով Թուրքիան դադարեցրեց առժամանակ այդ ակտիվությունը, դա պայմանավորված է լիքի ցամաքային բարեփոխումների իրականացման հետ, բայց դա նաև որոշակի հաշվարկների հետ է կապված, որը որ Թուրքիան որոշակի վերապահումներով սպասի և իրականացնի Սիրիայում և հատկապես Իրաքում։ Ես կարծում եմ Իրաքում էլ քրդական ակտիվությունը չի կարող անտարբեր թողնել ներկայիս թուրքական իշխանությունների և այդ մասին նաև հայտարարություններ կան։ Այսինքն Եփրատի վահան հաճակված գործողությունները, գործողությունների շրջափուլ մենք կտեսնենք նաև Իրաքում։ Ես փորձեմ գուշակել, որ հավանաբար դա կարող է չլինել ռազմական ակտիվ ինչ-որ գործողության տեսքով, հա, այսինքն թուրքական զինուժը ներխուժի Իրաք և փորձի ինչ-որ հարցեր լուծել, բայց դա, ինչպես որ հիմա նկատվում է արդեն Սիրիայում, դա կարող է լինել տեղի էթնոդավանական փոքրամասնությունների հետ, արաբական, սուննիական ցեղերի հետ ասականների տեսքով, քրդերի դեմ նրանց լարելու, թուրքոմանների դիրքերը ուժեղացնելու, ինչպես Սիրիայում, այնպես Իրաքում և նման ինչ-որ ձևաչափով գործողությունների տեսքով նկարված։ Ընդհանրապես թուրքական զինուժի ներխուժումը Սիրիայի տարածք չէր կարող համաձայնեցված չլինել Մոսկվայի հետ, հատկապես Մոսկվայի հետ։ Եվ այդ երակողմ հանդիպումներում նաև քննարկվել է հավանաբար, դա քննարկվում է համատեղ գործողությունների որոշակի ծրագիր։ Եթե դա մենք տեսնում էինք Սիրիայում, այս ընթացքում մենք տեսնում էինք դա, հատկապես Ալբաբ քաղաքի գրավումը, որը որ անխոս երկար տևեց թուրքական զինուժի համար, բայց այս հատվածում ռուսական կամ սիրիական ուժերի հարակից հատվածներ մենք նկատում ենք, որովհետև
այդտեղ ակտիվություն նկատել, բայց Ալբակ քաղաքում հենց կոնկրետ կապ, Ալբակ քաղաքը նվաճելու հետ կապած եւ սիրական եւ ռուսական զինուժը ակտիվություն չի ցուցաբերել, այսինքն թողել են որ Թուրքիան նվաճա։ Ես այդտեղ որոշակի համաձայնեցվածություն նկատում եմ։ Աֆրինում ռուսական ռազմականի տեղակայումը անխոս պետք էր որ Թուրքան ցավագին արձագանքեր։ Դա ակնհայտ է, որովհետեւ մենք հիշում ենք որ Աֆրինը, Աֆրին բնակավայրը, Աֆրին տեղանքը, որտեղ որ քրդաբնակ են, միշտ հրթիռակոչվել էին թուրքական սահմանից։ Եվ Թուրքիան այստեղ որոշակի ծրագրեր ունի իրականացնելու։ Ռուսական ռազմականի տեղակայումը նշանակում էր, որ այլևս այդ նման հրթիռակոչություններ Թուրքիան չի կարող ընդունել Աֆրինի նկատմամբ։ Եվ այս արձագանքը յոք պետք է նման լիներ, այսինքն կտրուկ լիներ արձագանքը, բայց դրանից ավել ես չեմ կարծում, որ Թուրքիան կգնա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Աֆրինի հետ կապված էլ արդեն որոշակի համաձայնեցվածություն կար։ Այսինքն Թուրքիան մտնում է Թուրք-Սիրիայի տարածք, որը պետք է լինի Աֆրինի եւ Կոբանի կամ Ալ-Ջազիրայի ես հազվածի միջնամասում։ Դրանից ավել Թուրքիային Էսպային իմ կարծիքով հնարավորություն չեն թողնելու, որպեսզի նա առաջ գնա, այսինքն մտնի Աֆրին կամ գնա Ալ-Կոբան։ Այսինքն այս հատվածներ լինելու Թուրքիայի համար, սա կանխորոշված էր, համաձայնեցված էր, եւ դրանից ավել Թուրքիան չէր կարող գնալ, որոշակի քայլերի գնալ։